Taguit Hovmasyan hamecek. Շնորհակալություն. Պան վարչապետ, պատերազմի հնարավոր սկսման մասով դուք խոսեցիք եւ հայտարարեցիք, որ ըստ էության դիվանագիտությունը եղել է փակուղում, մեջբերելով նախկին մեր համլանդեպս դահլիճի մեծամասնության կողմից մերժված իշխանության գործողությունների եւ գործունեության պայմաններում. Ես կուզենայի հետաքրքրվել այնուամենայնիվ պատերազմը վարելու մասին հնչած մեկնաբանություններին եւ ներկայացված թերություններին, մասնավորապես Զորակոչի դաթարը, որ հայտարարվեց, բարձրաձայնվեց, որ ձեր հրամանով է տեղի ունեցել Զորակոչի դաթարը այն պայմաններում, երբ միաժամանակ դուք նաեւ Մարտակոչով էիք հանդես գալիս, եւ Մարտունի 3-7-րդ վաշտի զինվորների ծնողները նաև ձեզ հետ հանդիպման ժամանակ բարձրաձայնել են, որ պատերազմի կազմակերպչական մի շարք նրբություններ, մասնավորապես, որ իրենց երեխաներին տարել են Հադրութ, Հադրութը հանձնելուց 2 օր անց. Ես կուզենայի այսպիսի նաև հարցեր մենք քննարկենք, որ հասկանանք մենք պատերազմը վարելու մասով ինչ թերություններ են ունեցել եւ արդյոք այդ թերությունները այն մակարդակի են, որ մենք հնարավոր է ունենայինք այլ ելք. Եվ մասնավորապես կուզենայի հետաքրքրվել, ուղղակի հարցերս շատ են, բայց փորձեմ առիթը օգտագործել զին ծառայողների աշխատավարձերի մասով, որովհետև ես նաև գրավոր եմ ուղարկել հարցը, արդարացի դժգոհություն կա զինվորական ծառայություն իրականացնողների մոտ, որ քաղաքային պայմաններում աշխատող լեյտենանտ ոստիկանը ավելի բարձր է վարձատրվում, քան առաջնագիծը հսկող ըստ էության լեյտենանտը, և այդ անարդարությունը հասկանալի է, ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Նախ, ես կարծում եմ, դուք ձեր հարցին արդեն պատասխանեցիք։ Պատկերացնում եք մի իրավիճակ, ուղ եթերում Մարտակոչով հանդես ես գալիս, հետո հենց ուղ եթերը դադարում, գնում ես հեռախոսը վերցնում, ասում ես դադարեցրեք։ Այսինքն, այդ հայտարարության հեղինակը, նախ հայտարարությունը անհեթեթ է, և այդ հայտարարության հեղինակը մեծ պրոբլեմ ունի։ Եվ գիտեք, որն է այդ պրոբլեմը։ Պրոբլեմն էն է, որ երբ որ նա բարձրաստիճան զինվորական լինելով փորձում էր հանձնել 7-րդ պաշտպանական շրջանը, ես այս դահլիճում ներկա մի շարք մարդկանց ներկայացա, կայացրել եմ որոշում, որի արդյունքում 7-րդ պաշտպանական շրջանը մինչև այսօր հայկական զինված ուժերի տրամադրության տակ է։ Եվ ընդ որում, ասեմ, պատերազմի ընթացքում դա միակ ռազմականին մոտ որոշումն է եղել, որը ես կայացրել եմ։ Եվ այդ մարդը, որը կիսահիստերիկ վիճակում անթատ օրու մեջ հարցազրույց է տալիս, և գեներալ գնդապետի ուսադիրներով իր հիմնական օպոնենտ է համարում կնոջը, դու գիտեք ում կնոջը, այդ մարդը ընդհանրապես կարծում եմ բազմաթիվ խնդիրներ ունի և բազմաթիվ բարդույթներ ունի, և ինքը դեռ շատ հարցերի պիտի պատասխանի։ Հիմա էլ ասում են, բան, ես որոշում եմ կայացրել, որ այ Սերժ Սարգսյանը Լելեթեփեն հանձնելա, ես ասել եմ գնացեք գրավեք, և այդ համատեքստում 700 զոհ ա եղել։ Կատարյալ անհեթեթություն։ Այդ օպերացիան առաջարկի հեղինակը եղել է գեներալ, այդ առաջարկը ընդունելի է համարել գեներալ, այդ առաջարկը կյանքի կոչելու հնարավորության գնահատումը իրականացրել է գեներալ, և որոշումը կայացրել է գեներալ, և ընդ որում այնպիսի գեներալներ, որոնք այդ պահին այդ որոշում իրականացնելու հնարավորություն ունեցել են։ Այո, այդ քննարկման խոսակցությունների մի հատվածի ես ներկա եմ եղել, ես մոդերացիա եմ արել խոսակցությունը, և սեփական կարծիք ընդհանրապես չեմ հայտնել, դա լավ տարբերակ է, թե վատ։ Ես հարցրել եմ, դու ինչ կարծիք ես, և ամենաբարձրաստիճանին եմ հարցրել, դու ինչ կարծիք ես, ասել է լավ միտք է,
Որից հետո տվել է հանձնարարական, հանձնարարականով ստացել է, ասել է գնատեմ իրադրությունը, զեկուցեմ, գնատել է իրադրությունը, զեկուցել, ասել է, որ այո, դա պետք է եւ կարելի է անել։ Ինչ վերաբերվում է պատերազմի դրվագներին, այո, բոլոր դրվագները պետք է քննվեն։ Ես պատրաստ եմ, սկսած իմ բոլոր գործողություններից, վերջացած մնացածի բոլոր գործողություններով։ Բայց ես ուզում եմ ասել, որ դա պետք է լինի օբյեկտիվ քննություն, օբյեկտիվ քննություն։ Եվ ես անհրաժեշտ եմ համարում, ընդ որում ես ուզում եմ ասել, եթե չեմ սխալվում, հենց ձեր ասած դրվագով մենք ունեցել ենք կալանավորված անձ, բայց էլի բախվել ենք ինչքան երեկ լսեցի պրոբլեմի, կալանավորված անձը դատարանի կողմից ազատ է արձակվել։ Դե չգիտեմ, դա պրոբլեմա թե արդարադատություն, այդ արդեն հետո կերևը։ Արձագանք։ Շնորհակալություն։ Եվ այն ամենայնի, պան վարչապետ, կառավարության ծրագրի մասով, ես այս հարցը հետևողականորեն բարձրաձայնում եմ եւ ակնկալում եմ լուծում, բայց կարծում եմ այդ մարդուն Միչայելո ծառջի անվանել 7-րդ պաշտպանական շրջանի արծիվ, թե ոնց էր հազարի տակ ուզում փախներ եւ բոլորին փախցներ ընտեղից։ Շարունակեք, չնայած արծիվները չեն վազում, չէ, ջայլամներն են ավելի։ Այն ամենայնիվ հարցս իմ ծննդավայրի մասին է։ Կառավարության ծրագրում որևէ կերպ առողջապահական համակարգի անդրադարձներում, ընդհանրապես կատարողական ուսումնասիրումը, որևէ կերպ չեմ գտնում ես Վարդենիսի հիվանդանոցի մասով արված որևէ քայլ, մասնավորապես վերջի շրջանում, գիտեք, ես շատ եմ խոսել այս մասին, պատերազմական գործընթացների ժամանակ բերվեցին այնտեղ մի շարք բժշկական սարքեր, հիմա հերթով նույնիսկ այդ բժշկական սարքերն են հետ բերում, և տարական անեսթեզիայի սարքը, որ օգնում էր գոնե կեսարյան հատում իրականացնել եւ մարդկանց կյանքեր փրկել, հիմա այդ սարքն են ուզում։ Ես ուզում եմ հետաքրքրվել, այնուամենայնիվ, պան վարչապետ, Մարտունիում կառուցվում է նոր հիվանդանոց, ուզում եմ հասկանալ ինչն է խնդիրը, որ Վարդենիսի հիվանդանոցը շարունակաբար հետևողականորեն անտարբերության է մատնվում, ընդ որում նախորդից սկսած, բայց ես հենց պատգամավոր եմ դարձել առաջին օրվանից բարձրացնում եմ այս հարցը, եւ որևէ արձագանք եւ դրական տեղաշարժ չեմ կարողանում արձանագրել։ Վարդենիսի հիվանդանոցի հետ կապված կայացվել է որոշում, և Վարդենիսի հիվանդանոցը կշարունակի գոյություն ունենալ, զարգանալ, քաղաքացիական հիվանդանոցը կլինի և կհագեցվի նոր տեխնիկայով, կնորոգենք, և ամենաբարձր մակարդակով այդ հիվանդանոցը կշարունակի գործել։ Բայց այդպիսի դեպքերում շատ կարևոր է արձանագրել, որ այդ որոշումները մենք շատ երկար և մանրամասն քննարկել ենք, շատ երկար։ Ավելի ճիշտ առողջապահության նախարարությունն է քննարկել, պաշտպանության նախարարության հետ են քննարկել, և կարևոր է, որ մենք ոչ թե ուղղակի պահի տակ էմոցիոնալ որևէ որոշում կայացնել, այն բոլոր պարամետրերը մենք հաշվի առնենք, կշռենք և տեսնենք, որ ինչն է ավելի արդյունավետ։ Միչայելոց այս որոշմանը մեզ բերեց նաև պատերազմի ընթացքում մեր ունեցած փորձը, երբ որ տեսանք, որ շատ դեպքերում քաղաքացիական հիվանդանոցները էական արդյունավետ ձևով կարողանում են օգտակար լինել նաև ռազմական դրության ժամանակ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, միջև մյուս հարցավորին ձայնը փոխանցելը տեղեկացնեմ, որ մենք այսօր 4:30-ից ունենալու ենք նաև հարց ու պատասխան կառավարության հետ, ուստի կարող եք նաև ոլորտների հետ կապված հարցերին ակնկալեք, որ ոլորտի պատասխանատուն կպատասխանի։